Ռամկավար ազատական կուսակցությունը եւ Սիմը խորհրդանական ընտրություններին փորձելու են մասնակցել առանձին։ Իսկ եթե տեսնեն, որ դա իրենց չի հաջողվում, ընտրությունների նախաշեմին կմիավորվեն եւ դաշինք կկազմեն որևէ ուժի հետ։ Մենք ունենք նախադրյալներ, որոնցով կարող են գնալ ընտրությունների եւ չենք բացառում այո դաշինքները։ Այդպես էլ լիբերալիզմը տեսանք, դեմոկրատիան չտեսանք։ Այդ ամբողջ 20 տարվա ընթացքում մենք իսկապես լուրջ անելիք ունենք այդ ուղղությամբ ապրելու, կհասկացվի հասարակության կողմից, կգնանք ինքնուրույն, չի հասկացվի, նոր կմտածենք ու մեր գործընկերային հարաբերությունները։ Ըստ նրա վերջնական որոշում այդ մասին իրենք կկայացնեն 2012 թվականին ՀՀ արտահերթ համագումարի ժամանակ։ Իսկ մինչ այդ ընդդիմադիր կուսակցությունների ղեկավարները նաև փորձեցին կանխատեսել առաջիկա քաղաքական զարգացումները։ Այսպես ըստ Էդվարդ Անտինյանի հայազգային կոնգրեսը կշահի, եթե միայն ՀՀԿ-ն եւ ՊՀԿ-ն տարաձայնություններ ունենան։ Եթե այդ երկու կուսակցության մեջ կլնի պայքար, ընդդիմության համար դաշտ կբացվի։ Եթե չէ, ընդդիմությունը, որը հեղափոխություն էր խոստանում, որը իշխանափոխություն էր խոստանում, մեկը չի կարողանալու անել։ Ցուցակների իրետ համաձայնեցնելու Ռոբերտ Քոչարյանի հայտարարությունը Էդվարդ Անտինյանը եւ Հայկ Բաբուխանյանը համարում են տեղին։ Իհարկե ինքը իրավունք ուներ եւ պարտավոր էր անգամ ձևավորել ապագա կոալիցիայի կազմը, կմախքը, ասես ասենք, քաղաքական համակարգի կմախքը։ Ես վստահ եմ նաև, որ նույն դաշնակցության պարագայում Քոչարյանի հետ եղել են կոնսուլտացիաներ ընտրությունների հետ կապված, այսպես որ նաև ցուցակի հետ։ Նաև գուցե եւ կոնսուլտացիաներ ցուցակի հետ կապված։ Պապտի համաձայնացնեին, բայց ինչ պետք է անեն։ Դա ավելի ոչ քաղաքական ձևով պատասխանն էր, որ ասեց հիշեք էլ ինչա կատարվեց։ Այդքան մի բան, դա քաղաքական պատասխան չէր։ Դա ուղղակի անաղոհացության հետ կապված հիշեցում էր։ Կանե Հակոբյան, Արամ Մնացականյան, IPFM։